Փարեփցես Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմեդյան Հայաստանի Սամոսատ քաղաքին մեջ գտնվել է հրոմեական ժամանակաշրջանի 8-տոնանոց ժայռաքանդակ։ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Սի Ցինփինին։ Գարեն Աբրահամյանը ընդունել է Հայաստանի Հանրապետության դեղեկատվական ոլորտի խումբը պատասխանատուներ։ Բոմբեյոն Պուտինին հետ իր հանդիպումը արդյունավետ անվաներ է։ Սուրյո հայ համայնքը պիտի շարունակե վայելել պետության զորակցությունը, նախագահ Ասադ։ Ամերիկան Միացյալ Նահանգներու հետ պատերազմ պիտի չլա։ Հայաստանը ամենահիասքանչ վայրն է, ուր գնաք այցելել այս համար։ Արեմտյան Հայաստանի Սամոսատ քաղաքի շրջանի քաղաքավարի մեջ հայտնաբերվել է 8-տոնանոց ժայռափեգոր, որ կպատկանի հռոմեական ժամանակաշրջանին։ Ժայռափեգորին վրա արգա է բաժանում խորհրդանշող փորագրություն։ Մասնակիցներու մեկնաբանության փորագրված պատկերը ուր գերեվա ցեք սեղմված գին և դղամարդ գխորհրդանշե մահվան պատճառով ամուսիններու բաժանման տեսարանը։ Հսկա ժայռափեգորը դեղահանվեր և վերամբարձ գրունգի օգնությամբ տեղափոխվել է Սամոսադի թանգարան։ Աշխատանքային այցով Չինաստանի ժողովրդական հանրապետություն կացած վարչապետ Նիկոլ Փաշինյանը ժողովրդական ներկայացուցիչներու բալադին մեջ հանդիպում ունեցել է Չինաստանի ժողովրդական հանրապետության նախագահի Սի Ցինփինին հետ։ «Մենք հայ ժողովրդին լավ կճանչնանք, մեզի հայտնի են Արամ Խաչատրյանի, Արդեմ Միգոյանի, Հովհաննես Թումանյանի անունները, մեզ կմիավորեն քաղաքագործություններու համակորձակցության ընդհանուր նպատակները. Մենք քաջաձանուտ ենք Հայաստանի պատմական նշանակալ իրադարձություններուն, համոզված ենք, որ աբակային պիտի փացարվին հայ ժողովրդի հետ դեղի ունեցած ողբերգական թեփքերը», ասել է Սի Ցինփինը։ Երկու պետությունների ղեկավարները հերանգարային համարել են համակորձակցության զարգացումը քյուղատնտեսության, փոխադրամիջոցներու, էներգետիկայի տեղեկատվական տեխնոլոգիաներու, ենթակառուցվածքներու, գրթության և այլ ոլորտները ներս։ Գողմերը պայմանավորվեր են հետագա համակորձակցության քայլերը քննարկելու քերատեսչություններում ագարթակով։ Հանդիպան ընթացքին զրուցակիցները անդրադարձել են նաև Ղարաբաղյան հակամարտության և նշել են, որ հիմնախնդիրը պետք է կարգավորվի երկխոսության ճանապարհով։ Չինաստանի ժողովրդական հանրապետության նախագահը միաժամանակ ավել ցուցերը, որ իր երկիրը հետաքային ևս աջակցություն պիտի ցուցաբերե այնպիսի նախագի ձեռու, որոնք կնպաստեն Հայաստանի զարգացման ու հայ ժողովրդի բարեկեցության բարձրացման։ Մայիսի 14-ին Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարության Պաշտպանության բանակի հրամանատար զորավար մայոր Գարեն Աբրահամյանը ընդունել է Հայաստանի Հանրապետության դեղեկատվական ոլորտի շարքը պատասխանատուներ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի հանրային գաբերու և դեղեկատվության կենտրոն պետական ոչ արևդրային գազմագերբության ղեկավար Հովհաննես Մովսիսյանի գլխավորությամբ։ Հանդիպման ընթացքին քննարկվել են ռազմական դեղեկատվության և հակարագործի քարոզչության դեղեկատվական հագաստման, պետական ու բանակային համապատասխան գարույցներու համակորձակցության հետագա խորացման վերաբերող և հարագից այլ նյութեր։ Բոմբեյոն Պուտինի հետ իր հանդիպումը արդյունավետ անվաներ է։ Բանակցությունները Պուտինի և Բոմբեյոյի, որպես պետք արդուղար առաջին անգամ այցելեր է Ռուսաստան, դևեր են մոտ 1.5 ժամ։ Գողմերը մասնավորապես քննարկել են միջազգային հարցեր, ներառյալ Սուրյո հակամարտություն ու իրանական խնդիրը, ինչպես նաև Ճապոնի G20 կատնաժողովի շրջանագեն ներս Ամերիկան Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփի հետ Պուտինի հանդիպման հնարավորությունը։ «Մենք լավ զրույց ունեցանք, անապողծությամբ ներգրավված էր, ակնհայտ է, որ ան այդ հարցերուն շատ լավ գդիրաբետ է, ուստի մենք կրցանք առականցնիլ ենթատեքստին և հարաբերություններու դարբեր դարերու հստակ բաղադրիչներուն», լրակրողներուն ասել է Բոմբեյոն պետքարտուղարության մամուլի ծառայության փոխանցմամբ։ Արամ Ավե Հապար հայրապետը Դամասկոսի նախագահական աբարանքին մեջ հանդիպել է Սուրյո հանրապետության նախագահ Բաշար Ալ-Ասադին։ Հանդիպումը նվիրվել է Սուրյո ներգաղթացության և երկրի հայ համայնքին առնչվող հարցերուն և ձեռագիրներուն քննարկման։ Նախագահ Ասադը մասնավորապես կոչ ուղեր է Սուրյո հայերուն, որոնք պայմաններու փերումով հերացել են երկիրեն։ Շուտով վերադառնալու և վերականգնելու իրենց տուներն ու քորձադեղերը, վստահեցնելով, որ Սուրյո հայ համայնքը պիտի շարունակե վայելել պետության զորակցությունը։ Այսօր մասին Արմեն Պրեսը տեղեկացած է Մեծի Դան Գիլիկ Յոգաթողեգոսության բաժնական գայքեն։ Վեհապար հայրապետը հիշեցուցած է, որ հայ ժողովրդին համար Հայաստանի թե սպիրքի մեջ Սուրյո հայ համայնքը կարևոր է թե քաղաքական, թե մշակութային և թե պահանջադիրական իմաստով։ Ան նաև իր քննադատական հայտները Սուրյո պետության և ժողովրդին հայթադի նկատմամբ իրեն ցուցաբերած ամբողջական զորակցության համար։ Նախագահն իր գարկին ողջունելով նորին սրբության այցելությունը իր բարձր քննադատական հայտները Սուրյո հայության նկատմամբ, հայերը նկատելով համահավասար քաղաքացիներ Սուրյային կապված նույն բարտավորություններով ու իրավունքներով։
Իրանի հոգևոր առաջնորդ Սեյեդ Ալի Համենեին հայտարարել է, որ Ամերիկյան Միացյալ Նահանգներու հետ պատերազմ պիտի չլա։ Անոր խոսքով ռազմական թիմակայունություն պիտի չլա, քանի որ ոչ Իրանը, ոչ էլ Ամերիկյան Միացյալ Նահանգները գցեցին պատերազմելու, եւ ամերիկացիները գիտեն, որ պատերազմն անօգուտ է։ Համենեին ավելացուցել է, որ Ամերիկյան Միացյալ Նահանգներու գոմը եղած սպառնալիքներուն պատճառով Ամերիկյան Միացյալ Նահանգներու նկատմամբ Իրանցիներու ադելությունն աճել է 10 անգամ, իսկ Իրանի զինված ուժերը հիմա առավել քան երբևէ պատրաստված են եւ զգոն։ Ամերիկյան Մեթեյդեր Նեթվորք կայքը, որ մասնակցած է զբոսաշրջության եւ մշակույթի ուղությամբ, հոտված մնվիրել է Հայաստանին, որպես լավագույն այցելության վայր այս ամառ, Զայն վերնակրելով Հայաստանն ամենահիասքանչ վայրն է, ուր գրնակ այցելել այս ամառ։ Հոտվածով կնշվի, որ ASEAN-ը այս ամառ ամենահայտնի ուղություններն է, իսկ Հայաստանը, որ գսպաղեցնի յուրահատուկ մշակութային տարածք եւ որն ամբողջությամբ ոչ ասիական է, ոչ էլ եվրոպական աշխարհի ամենակեղադեսիլ վայրերն է։ Եթե գցանկանաք, որ ձեր հաջորդ արձակուրդնել լա իսկապես յուրահատուկ, ապա պետք է այցելեք Հայաստան։ Անգախ անգ եթե գայցելեք լեռնային ցնցող դեսարաններ, գհամտեսեք հին ու համեղ խոհանոցը, կամ գծանոթանաք անոր հարուստ պատմության, չեք զղջար Հայաստանը դարձնելով ձեր առաջին գանգարը հարավային Կովկասի մեջ գսվի հոտվածով։ Երգիր, որն առաջինն ընդուներ է քրիստոնեությունը, ուր գտնվի առաջին քրիստոնեական եկեղեցին, Էջ միածնի մայրդաճարը, որ կառուցվել է 301-303 թվականներուն, մինչև օրս հայերու գրոնական կետրոնն է, գնշվի քեղարթի վանական համալիրը Դաթևի վանքին հետ մեկտեղ հայկական հայտնի քորքերու մասին։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Նուբար Բաղչուրգուկա ստեղծագործությունը։ Սալովագյան փողցական դարբերակը ներկայացված Արեմադյան Հայաստանի Պետական Հերոստատեսության բարձրագույն գայքեր են։ Մնացեք խաղությամբ։